Хорошо, давай попадаемся. Սաղ այդ Մոշապատ տերիտորիան ա եղել, էլի ահագին արդյունքի ենք հասել, ոչինչ։ Ստե արածացնում ես, էս Հա, դուրս իրանց զագոն։ Խոտ ա ցանված, արածում են, հիմա պահում ենք, բերքը հավաքենք իրանց կերակրենք, հետո նորից արածեն։ Տեղ ահռելի մեծ գործ եմ արել։ Սա իրանց չոր ապրելու համար ա, սա լրիվ նոր, այնտեղ որ մտնենք ուրիշ։ Հա, դե խոտն է։ Հիմա դու էս պահի դրությամբ քանի հատ ավելացնելու տեղ ունես, էլի։ Ունեմ, մի 4 անգամ կարամ Կարաս ավելանալ։ X4 Ստե, սա մեր ջան, մեզ բախիր ու խալաթ, էլի բեր։ Այս ծրագրերին ու բա, այս պահին էլ եմ հիդրոպոնիկա համակարգի հետ, էկոնոմիկայի նախարարության հետ պրոցեսի մեջ եմ։ 20% կանխավճարի 80%-ը էկոնոմիկայի նախարարությունը սուբսիդավորի։ Հա։ Հենց հիմա այդ փուլում է։ Սրանք լրիվ տեղի մեր տեղի, հա, տեղի սերունդն ա սա, ստե ծնվել են ու ստե մայրացել են։ Սա այդ սերունդն ա։ Սրանք լրիվ ուժանիսցի են։ Լավն է։ Ոյ, ջանի, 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 չեն եկել են ձեզ տեսնեն, մի վախեցեք։ Սա իմ անցած տարվա ծինն ա։ Դու քանի հատ էիր բերել, ներմուծել։ Մի 50 հատ բերեցի, մի 10 հատ կորուստ տվեցի։ Ու սենց զարգացավ, խարխա։ Այդ առանց այդ կորուստ ինձ թվում ա թե անհնարին Ես խնդրում եմ ինձ ասա, այս այծերից Հայաստանում քանի հոգի ունի։ Երկու։ Էս ինչ տեսել ես։ Էսա։ Հա, հա, Հայաստանում չէ, չէ, չկա։ Ռիսկը մեծ է, ասենց դեպքեր։ Ռիսկը շատ է մեծ, որտեղ սա քո ուսերին է, էլի։ Ամբողջը Էս արդեն բաներ, սա իմ տղաներն են։ Լեգիոներներն են։ Հա, սրանք տղաներ են։ Դրսից եկածներն են։ Հա, սրանք տղաներ են։ Քանի հատ է ընդհանուր։ Ընդհանուր եսի մի 100-ի կարգի կա էլի արդեն։ Եսի ես սրանց համարյա թե չեմ հաշվում։ Ցուցակավոր է։ Սրանք բանն են, Ավստրիայից եկած մայրերն են ու այս տարվա իրանց սերունդով, էլի։ Դու կորուստ ընդհանուր քանի տոկոս է դառնում միջինը։ 25% կորուստ կաղնեց 3 տարում։ Բայց քանի գնում քչանում է։ Տարբեր, հա, հա, նես չի, դե կորուստը որն է, այ տենց մի հատ ճճվի բան բռնեցի։ Այ սենց մի հատ սարք եմ առել բերել, որ ես դրա դեմ պայքարեմ, չեմ կարողանում։ Ճճվի դեմը խայտառակ դժվար է պայքարելը։ Կաթնատվությունը կախված է իր պահվածքից, դու իրան ոնց պահում։ Իր մաքսիմալ լավագույն դեպքում, իր լակտացիայի պիկում տալիս է 6-ից 7 լիտր երրորդ ծնից հետո։ Եմ պայքարում գիդրապոնիկ, գիդրապոնիկ ստանալու համար գիդրապոնիկ ինքը մաքուր կերա ու շատ հարուստ քիմիական սաստավով, շատ հարուստ։ Էս է իմ փրկությունը, պարոն մարզպետ։ Սա իմ ամբողջ հույսը սա է, ես վերջում եմ բերել, սա Իտալիա ես բերեց։ 190 աստիճանի սուխոյ պառ է փչում։ Մեթոդն է, որ ճճվի դեմ պայքար։ 80 աստիճանից հետո բոլորին վերացնում է։ Ես երկար մտածեցի ու եկա կանգնա սրա վրա։ Էսի ավիոսը։ Էսի պրոստը կերել են, մնացել է ձոխերը, էլի։ Սա էսա հանել ենք թափենք։ Ինչ կչրթեն, կչրթեն, էլի, չէ, օբշի կերա։ Ավիոսը, սա շատ ուժեղ խոտ է իրանց համար։ Սա ես էլ եմ վիտամիններով հարստացված աղ է։ Հավելումներ կա, էլի։ Նա կապույտ գույնը մակրո, միկրոէլեմենտներով հարստացված աղ է, սպիտակը մաքուր աղ է։ Այս է մնացել, որ վերանորոգեմ։ Էն մնացածը համարյա սաղ արդեն արել եմ, էլի։ Հիդրոպոնիկը որ բանով առնում եմ, սուբսիդիո բանով, լիզինգը որ առնում եմ։ Հա։ Սրա մի մասը ես կանխիկ առա, սա իրա մոզգն է։ Մի քանի օր առաջ Չինաստանից էս եկավ, կամաց-կամաց գնում եմ բանին, էլի։ Էս ամբողջ մոզգն է։ Սա նրա համար է։ Իսկ սա պանրի արտադրամասն է։ Ամեն ինչը բոլոր ստանդարտներով, այն հետևը հասունացման խցերն է, այն խողովակները դուրս է գնում, այնտեղ հասունացման խցի։ Սա դու ինքդ ես սաղ արել, թե էլի այդ ինչ որ ծրագրի միջոցով։ Սա լիզինգով եմ վերցրել, պրոստը մենակ սա լիզինգով վերցրել եմ, այն որ կառավարություն 12%-ը բան անում, այս այ տենց լիզինգ է սա։ Պլյուս այծերի Ու մեկ էլ այծերի ներկրման ժամանակ 27% կառավարությունը այն ժամանակ այդ այծ ոչխարաբուծական ծրագրերի շրջանակներում 27% էր։ Հետո դառավ 50։ Հետո դառավ 50, հա։ Այդ 50-ը ես 27-ի ժամանակ ներկրեցի։ Քո кейսը ինչով է կարևոր, որ դու առաջինն ես սա անում։ Քեզանից լավ ոչ մեկ չգիտի այս ծրագրի նրբությունները, այդ նյուանսներ կա, որ քեզ դեռ պիտի արդեն հանդիպեք, այդ ամեն ինչը առաջարկներ ներկայացնեք էկոնոմիկայի նախարարություն։ Մի հատ կոֆեմ, պանիրը ստանամ, հետո որ արդեն կարողանամ կարծիքներ հայտնել։ Դե մեկ է ինքը արդեն դու բան են Դե ահագին բան արել եմ, նենց չէ, հա, դե տեղ ունեմ։ Երբ որ մարդը սիրով մի բան է անում, եթե ցանկանում ես, անհնարին ոչինչ չկա։